Եվ այսպես այս տեսանյութը պարտավոր են բոլոր հայերը դիտեն մինչև վերջ։ Այսօրվա ցույցեր իրականացնողների ցանկությունը բացահայտված է, ուշադրություն։ Նրանց ցանկություններ, որպիսի 25,000 հայ զինվոր մնա շրջափակման մեջ, կործանվեր ամբողջությամբ Արցախը և սպանվեին այդ զինվորները, 25,000 հայ զինվոր մնում է շրջափակման մեջ, եթե վարկյան առաջ չստորագրվեր այդ պայմանագիրը։ Պայմանագիր ստորագրել համար որևէ մեկի իրավունք չունի բողոքելու, սափրկություններ այդ զինվորների, սափրկություններ Արցախի այս մի փոքրիկ տարածքի, որը մնաց մեզ։ Եվ եթե 9 պետության դեմ, 9 իսլամիստական պետության դեմ կռվող փոքրիկ Հայաստանը, փոքրիկ Արցախը կարողացավ սա էլ պահել, կարողացավ 44 օր կռիվ տալ, ուրեմն մենք հաղթել ենք։ Ոչ թե Հայաստանն է գնացել զիջումների, այլ Ադրբեջանն է գնացել զիջումների։ Ադրբեջանը կարող էր այս պատերազմ գնալ միջև վերջ և չհամաձայնվել այս ստորագրությանը, որովհետև նրանք փաստացի առաջ էին գալիս։ Դեռ զոհվածների մարմինները չեն գտնվել, սրանք ցույցեր են իրականացնում։ Դեռ Հայաստանի Հանրապետությունը իր զոհվածների սուքը չի սկացել, սրանք ցույցեր են իրականացնում։ Ու ովքեր են դրանք? Ամենաառաջինը փողոց են դուրս եկել Ծառուկյանի մարդիկ։ Ծառուկյանը դե իր տունը ԱԾ-ի մտնելուց հետո հայտարարեց, որ վրեժ խնդիր է լինելու։ Եվ այս վրեժը տեսնում ենք, Ծառուկյանը բոլոր քաղաքական պրոցեսներում կա, եւ քաղաքականությունը ամենակեղտոտ ասպարեզն է, ամենաանբարո ասպարեզն է, քաղաքականության կռիվը միայն աթոռի համար է, պետություն, ժողովուրդ, ինչ որ բարոյականության սկզբունքներ գոյություն չունի։ Բայց սիրելի ժողովուրդ, լսեք ուշադիր, մենք Եռաբլուրում էլ չենք կարող տեսնել ավելի շատ զոհեր, քան ունենք։ Մեր զոհերի թիվը սարսափելի է մեզ համար, այս քիչ ժողովրդի համար։ Այդ ուր էիք դուք, այդ ուր էիք, որ 18 տարեկանից 20 տարեկան ժամկետային զինծառայողներ արլյուցի նման կռիվ էին տալիս։ Գևորգ Պետրոսյանը զբաղված էր դատարկաբանություններով, գաղափարով մտածել մի հատ, հասկանանք մենք ուր կգնանք, եթե չստորագրվեր այս պայմանագիրը։ Միջազգային հանրությունը չէր կարող ճանաչել Արցախի Հանրապետությունը։ Հայաստանը շատ փոքրիկ երկիր է, Հայաստանը չի կարող միջազգային դիվանագիտությունում ստիպել, որ լսեն իրեն։ Այսօրով որ նավթ ունի, ով որ ծով ունի, ով որ հարստություն ունի, ով որ զբոսաշրջություն ունի, ով որ մեծ ժողովուրդ ունի, ով որ մեծ զենքեր ունի, ով որ մեծ արտադրամասեր ունի, ում տնտեսությունը հզոր է, այդ երկիրն էլ տիրակալն է։ Մանկապարտեզի մի վերածեք այս երկիրը, պատերազմը սարսափելի է, տղաները դա տեսել են, երբ հարյուրավոր ռումբեր միանգամից ընկնում են մի քանի հոգու վրա, երբ չգիտեն որ ուղությամբ փախչեն, որ այդ ռումբերը չընկնի իրենց գլխին, սրանք գիտեն սովորական խաղ է այդ պատերազմը, պետք է շարունակվեր, ում այժմ հաշվին շարունակվեր, ինչքան շարունակվեր, միևնույն է, պետք է ընդունենք մեկ բան, մենք չունենք հնարավորությունը հաղթելու, երբ մարդիկ կան, ովքեր գեներալի կոչում են կրում, զորքին թողնում, փախնում են, սա քաղաքականություն է, սա գծագրված պլաներ ընդդեմ ներկայիս իշխանությունների։ Այս պատերազմում նախկին իշխանությունների ներկայացուցիչները տապալեցին պատերազմի հաղթանակը, տապալեցին մեր բոլոր ռազմական գործողություններում հաջողություն ունենալը, այսօր էլ սրանց բերանը լեզու են դրել։ Հրապարակում հավաքվածները մեծամասամբ արցախցիներ են, արցախցիները ինչ գործ ունեն Երևանի փողոցներում հավաքվեն, ցույց անեն Հայաստանի իշխանությունների առջև, երբ Հայաստանը միշտ աջակցել և աջակցելու է Արցախցուն, երբ Հայաստանը թալանվել է, Արցախը զենք չի ունեցել կռվելու համար, ներկայիս իշխանությունները ինչ մեղք ունեն, երբ 9 պետություն հարձակվում է մեկ պետության վրա, ներկայիս իշխանությունները ինչ մեղք ունեն, երբ ոմանք պատերի ծակերից նոր են դուրս եկել, սահմանի կռիվը թողել 18-ից 20 տարեկան զինվորի վրա, ներկայիս իշխանությունները ինչ մեղք ունեն։ Արցախցիները ավելի լավ է հարգեն իրենց սուքը, ավելի լավ է հարգեն մեր սուքը, արցախցիները ստանալու են իրենց համապատասխան օգնությունը մինչև վերջ, նրանք բողոքելու տեղ չեն ունենալու։ Բայց այսօր մի արժե զրկեք Եռաբլուրում նոր թաղվածների հիշատակը։ Այս պլանը վաղուց էր իրագործված, ուղղակի միամիտները չգիտեին ինչ պետք է լինի, վաղուց խոսվում էր 5 շրջան պլյուս 2 շրջան, այդ 7 շրջանների հանձնումը Ադրբեջանին։ Այդ ժամանակ ինչի ձեն չէիք անում, այդ ժամանակ եթե 5 շրջանը և 7 շրջանը որևէ իշխանություն տար, այդ իշխանությունը տեղում մորթելու էիք։ Բայց այդ ստորագրությունը Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի բանակցությունների ընթացքում, ինչի այդ ժամանակ, որ իմացակ տվյալ բանաձև կա,
ոտքիչ կանգնեցիք, ասեք, ինչ հողեշ։ Հրապարակում հավաքված մարդիկ այսօր հաշմանդամներ են բերում, հրապարակում խոսեցնում, որ իրենք իջել են դիրքերից, իրենք տեսել են պատերազմը, առավոտյան արթնացել են, տեսել են հողերը հանձնել են։ Հողերը չեն հանձնել, հողերի վրա հարձակվել էին և շատ ուժեղ էին հարձակվել, այդ ինչ ձև եք մասնակցել պատերազմին, որ այդքան պատերազմից տեղյակ չեք։ Ինչքան հող, որ այսօր մեզ մնացել է, դա իր շնորհիվ 44 սորանդ մեջ ամփոփող կարտիտավող զինվորների շնորհիվ է։ Եվ այս զինվորները միատ մեծ ասելիք ունեն ձեզ։ Պետք է ուղղակի հանգիստ վերընկնեք ձեր տեղը, ամենքը ձեր ախրանիկներին հանել եք փողոց, միտինգներ եք անում, բեսպրիձել եք սարքել ես երկիրը, ոստիկանությունը պետք է կանգնի տեղում, ածնի տեղում և շարունակվի այս երկրում պահպանվել կարգու կանոն։ Զզվացրեցիք, այս երկիրը պետք է սկա և հարգի զոհերի հիշատակ, այս երկրում պետք է լինի լռություն և հանդարտություն, այլ ոչ թե ինչ-որ քաղաքական կլոունադա։ Այսպես ուշադրություն, այս տեսանյութը խորհուրդ է տրվում դիտել մինչև վերջ, ինչպես Պուտինը թույլ տվեց, որ այս ամեն ինչը իրականություն դառնա։ Փաստացի սա անօրինական փաստաթուղթ էր, որը պարտադրվեց Հայաստանի իշխանություններին, չստորագրելու հետևանքով կլիներ 25,000 զոհ և ողջ Ղարաբաղը կգրավեր Ադրբեջանը։ Ստորագրել, սա պարտադրվեց մեզ, սա պարտադրվեց առաջին հերթին, կարելի ասել, Ռուսաստանի կողմից։ Եթե Ռուսաստանը հանդիսանում է միջնորդ երկիր, ապա պետք է այդ կետերը ինքն էլ իր քննարկման տակ վերցնի և մի հատ հասկանանք, բա ուր է այստեղ Հայաստանի շահը, ինչու պետք է միշտ Հայաստանը զիջումների գնա։ Լավ, էլի գնանք զիջումների, բայց այսքան, ասում են Հայաստանը կապ կունենա Թուրքիայի հետ և դրանով տնտեսությունը կզարգանա, սա չի կարող լինել պատճառ հայկական շահը Հայաստանի ժողովրդի արդարացի և անկեղծ ցանկությունները արհամարել է Ռուսաստանի Դաշնությունը։ Մամուլում գրվեց, որ Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ զորքերի գլխավոր հրամանատար է նշանակվել ազգությամբ ադրբեջանցի, և կարծես թե արդեն հասանելի է հանրությանը Ռուսաստանի ցանկությունը։ Ազգությամբ հայ Ռուսաստանում հայտնի լրագրող Մարգարիտա Սիմոնյանը, ով հանդիսանում է Վլադիմիր Պուտինի անձնական օգտագործման լրագրողը, ով չի սիրում հայ ժողովրդին, ով որ քննադատում է հայ ժողովրդի հեղափոխությունը և ատում է հայ ժողովրդի անկախությունը, հայ լինելով հայտարարել էր, որ Հայաստանը պարտավոր է լինել Ռուսաստանի Դաշնության կազմում, քանի որ Հայաստանը իրեն չի կարողանալու պահել։ Մենք տեսանք, դա, որ Հայաստանը չկարողացավ պահել Ղարաբաղը դավաճանությունների պատճառով, դուրս է գալիս մի բան, որ ներքին դավաճանները շատ մեծ ազգային անվտանգության խնդիր են առաջացնում, և նաև նմանատիպ հայտարարություններ անողները։ Հայաստան, դարձնելով օրինակ Ռուսաստանի կազմ, կվտանգվի ներքին անվտանգությունը։